չի փակվելու։ Մենք անա մնում մինչև իրար խփեք։ Որ կմնաք դե կոնե։ Իս թվում է ձախ։ Ձախ այստ է։ Ես կոմ։ Հա, բայց 4x-ով չես կարող պես պրիցելը փոխի։ Դիր ավտ բսխ մի դի ավտոմատի վրա։ Դրացա, դրացա։ Եթե ուզում ես, պտի կարիս ռիսկի։ Թարնեն տարի կողը, եթե Մի վախ, ծախ, միշ ծախ, Արա, զոնայի մեջ մինայի, զոնայի մեջ տեղը նայի, որ թե զոնայիս դուս, այս ենց, ինք պարկացա, դի ռեսքի Вах, нарастало. Трик. Трик. Кама кайна мо. Автомата сахмат паза. Сахмат пайна мо. Кракам кайна мо. Սխմած պահան եմ աշտամատի վրա եպրում, խտում խտում աշտում է կայնում է, պտի գրան ես կծեի։ Մի պատ չես կասկա էլ չուներ։ Աշտատոս կծեի ես։ Ուղջան, ուղջիկան, վեկ այսի նկարը մեր։